Patras! Šaty! Amazarkov! Amazarkov! Krak! Հովանեսյան Ալբերտը նստում էր այստեղ, վերին աստիճանի համեստ, զուսպ, վերստիրակված տղա էր, այսպես էր նստում տասին, հենված, ասմ է Ալբերջան, ուղիղ նստի, որ մեջ կտ ուղիղ լինի, դես սիրուն տղա ես մեջ կտ ուղիղ լինի, ասմ է մեկաս սիրուն եմ, ոնց էլ նստեմ սիրուն եմ բրիտե Իվանովնա։ Ուրեմն մի օր եկավ ու սենդվիչներ էր պատրաստել, սենց շատ լավ համով տեսքով, որ ինչա մենք երկուսով վեցախ կիսենք, չի գիտեմ, իրա նման սենց նրբանկատ, որ ինքի իմ հուշերում սենց շատ ուրիշա։ Տխուր երևի չեմ տեսել Ալբերտին, որ ասեմ, միշտ ընկերական շրջապատում հասնող ամենակարևորը։ Զանգեինք, ասենք, աբո, ինչ-որ մի բան ա պետք, ինչ-որ մի բան ա եղել, ինքը կհասներ ու կօգներ մեզ։ Բոլոր դրություններում Ալբերտը հաղթող էր, իր համար պարտություն չկար, իր համար անընդունելի էր ուղղակի պարտվելը։ Հաղթանակը ուղղակի իր չգիտեմ երկրորդ անունն էր ու բոլորս էլ իրականում սպասում ենք, որ ինքը հաղթելու էր։ Իր բառերը, որ ամենակարևորը մարդկության համար պատերազմ չլինի։ Եթե այն ժամանակ նկարը տարածվելու օրը մեր համար էր հերոս, հիմա Ալբերտը արդեն ամբողջ հայության համար, ամբողջ աշխարհի հայության համար հերոս է դարձել իր կերպարով։ Ռազմիդաշտում էլ ինքը ապացուցեց, որ պարտվել չկա։ Ալբերտը մեր դասարանի միասնական ուժն էր, հիմա Ալբերտը դարձել է հաղթանակած բանակի միասնական կերպարը։ Հաղթելու ենք ու հանուն Ալբերտի ու հանուն մեր բոլոր զոհված զինվորների, աղբերների համար հաստատ մենք հաղթելու ենք, որովհետև ուրիշ տարբերակ հաստատ չկա։